Վենեսուելայի ազգային ժողովը մի քանի ժամով վերածվել էր իրական մարտադաշտի։ Նախագահ Մադուրոյի կողմնակիցները պայթուցիկներով ճեղքել են խորհրդարանի պաշտպանությունն ու պաշարել շենքը։ Ութ ժամ տևած պաշարումից հետո իրավապահները փորձել են տարհանել շենքում գտնվող պատգամավորներին ու աշխատակիցներին։ Տարհանումն ուղեկցվել է պայթյուններով ու կրակոցներով, մարդիկ սկսել են խուճապահար, թաքստոց փնտրել, ոմանք էլ խուճապից չկողմնորոշվելով հայտնվել են կրակահերթի տակ։ Բոլոր 350 պատգամավորները, որոնց մեծամասնությունը ընդդիմադիրներ են, ներկա էին երկրի անկախությանը նվիրված հանդիսավոր նիստին, երբ խողովակներով ու մահակներով զինված կատաղած ամբոխը ներխուժեց դահլիճ։ Տուժածների մի մասին առաջին բուժակցություն են ցուցաբերում տեղում, առավել ծանր վիրավոր 5 պատգամավորի տեղափոխել են հիվանդանոց։ Խորհրդարանի շենքից դուրս էլ մի խումբ ցուցարարներ մոլոտովի կոկտեյլներ են նետել ոստիկանական բաժանմունքի ուղղությամբ, այրվել են ոստիկանության շենքն ու դրա մոտ կայանած մեքենաները։ Վենեսուելայում արդեն 3 ամիս չդադարող քաղաքական ու տնտեսական ճգնաժամի հետևանքով ծողվել է 90-ից ավելի մարդ։ Հուլիսի 35-ը կայանան սահմանադիր ժողովի ընտրությունները, այն իրավունք կունենա փոփոխություններ մտցնել երկրի մայրօրենքում, փոխել կառավարման համակարգն ու հաղթահարել ճգնաժամը։ Կանեղազարան, ժամը լրատվական։